Սոսիկ, ինչ է։ Երգ եմ քո համար պատրաստել։ Մսի սյուրպրիզ պիտի անեմ։ Հապա հենց էդ ա էլի սյուրպրիզը, Մելո, վայ։ Հա, կուզեիր երգեիր, սեիր Մելո ջան, կուզեմ քեզի համար երգեմ։ Սյուրպրիզ է, շատ գիտեմ ինչը որն է։ Գնաց ծանր հրետանին առ եկել է, գիտե ճակատը պիտի պաչեմ։ Չես ուզում երգեմ։ Թո կուզեմ, շատ կուզեմ, ցավդ տանի։ Գիտեմ, որ երկար փորձ է, տանջվել ես, որ դուրս գա, давай, երգե։ Դե լսի, հատուկ քո համար։ Давай։ Լավ է, կնվագես։ Я люблю тебя, Дима, что мне так необходимо. Нас с тобою Слушай, Դիմա նոր է, несёт. Մելո, Դիմա ասելով ի նկատի ունեմ Մելո, էլի։ Աղջիկ ջան, Մելո նկատի ունիս, Մելո սա, Դիման ո՞վ է։ Որ Մելո ասեմ, հանգերը չի բռնի, երգ ա, չէ՞։ Մնպես երգ երգե, որ հանգերի հետ բռնե, Մելո անունով երգ երգե։ Մելո, ախր էդ չի կարևորը։ Կարևորը այն ա, որ էս բառերը ես քեզ եմ նվիրում։ Աղջիկ ջան, Մելո անունով երգ չկա, Մելո անունով երգ, անպայման Դիմա պիտի ասես։ Տենց երգ չկա։ Ինչը չկա։ Սաղ ինտերնետը քշբորին այր, մի հատ Մելո անունով երգ չկա։ Էդ տաս ինտերնետի մեջը Մելո անունով երգ գտնիս, դե չի ակարդեոնդ կջարդեմ։ Այ քեզի։